մենք արդեն 7 տարի է 2010 թվականից սկսած, երբ վերափոխվեց հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքը, խոսում ենք, որ պետք է նոր օրենք ստեղծել ժամանակակից պահանջներին համապատասխան։ Հակառակ դեպքում հեռարձակման ոլորտը կարող է այսպես ճահճացման վիճակում էլ մնալ եւ ժամանակակից այդ մարտահրավերների պատասխանը այսպես էլ չգտնվեն։ Մինչդեռ մենք տեսնում ենք միջազգային փորձը, տեսնում ենք, որ այնտեղ լրիվ այլ հումով է այդ ամենը գնում եւ մենք մեր առաջարկությունները հենց այդ ուրեմն փորձի հիման վրա ենք առնում։ Ցավոք, մենք ընդամենը 2017 թվականի նոյեմբերի 16-ին, երբ կառավարությունը արդեն հավանության արժանացրեց այդ օրենագիծը, միայն այդ օրը իմացանք, որ գործադիր իշխանությունը իր կողմից նոր ուրեմն օրենք է մշակել եւ մենք երեք լրագրողական կազմակերպությունից եւ առհասարակ լրագրողական հանրությունը դրանից անտեղյակ է եղել։ Բայց ինչա, բնական է, որ մենք պետք է հայտարարությամբ հանդես գայինք, որովհետեւ դա շատ տարօրինակ մոտեցում է։ Եվ մեզ որպես հակափաստարկ բերեցին, որ այդ օրինագիծը դրված է եղել Իդրաֆտ AM կայքում, մենք բնականաբար բացեցինք եւ տեսանք, որ իսկապես դա դրված է եղել մարտի 23-ից մինչեւ ապրիլի 7-ը քննարկման համար։ Դուք շատ լավ հիշում եք, թե ինչ ժամանակահատված էր դա, դա խորհրդանական ընտրությունների եւ ուրեմն Երևանի ավականու ընտրությունների ուրեմն ժամանակահատված էր, երբ ամբողջ լրագրողական հանրությունը զբաղված էր դրանով եւ իսկապես դա մենք չենք նկատել, բայց դրա հետ մեկտեղ մենք մեր պատասխան հայտարարության մեջ ասացինք, որ իսկ ժողովրդավարությունը առհասարակ նախատեսում է, որ քաղաք հասարակությունը ներգրավված լինի ոչ թե այն ժամանակ, երբ օրինագիծը պատրաստված է եւ դրված է Իդրաֆտ AM-ում, այլ իրավիճակի վերլուծության փուլից, խնդիրների իդենտիֆիկացման եւ քննարկման, հայեցակարգ մշակելու, բուն օրինագիծը գրելու ընթացքում քաղաք հասարակությունը պետք է ներգրաված լիներ եւ դրանից հետո արդեն ամբողջ այդ գործընթացում համենայն դեպս առհասարակ եւ ժողովրդավարական գործընթացները եւ քաղաքացական մասնակցությունը որևէ ոլորտում քաղաքականություն մշակելու եւ իրականացնելու առումով դա է նախատեսում։ Մենք պատրաստ ենք եւ ունենք առաջարկություններ։ Իշխանությունը պատրաստակամություն է հայտնում այսպես համագործակցելու, բայց հանդիպումը չի կայանում, այլ ոնց որ մեր տեղը չգիտեն կամ ես չգիտեմ ինչպես պետք է լինի։ Երևի թե նախարարությունից ինչ որ մեկը պետք է զանգի եւ ասի, այս պատասխանատու արձը, բայց այդտեղ կարևոր մի հարց կա։ Մենք ուզում ենք հանդիպել որոշումներ կայացնողների հետ, ովքեր որ ուղակի այս օրինագիծը գրել են, նրանց հետ, քանի որ նրանք են որոշումներ կայացնողները, նրանց հետ մենք խոսելու բան մեծ հաշվով չունենք։ Կարող ենք իհարկե մեր առաջարկությունները տալ, բայց սկզբից պետք է քաղաքական որոշում ընդունել։ Մասնավորապես, ինչու մասնավոր մուլտիպլեքսը պետք է լինի այսպիսին եւ ոչ այլ կերպ։ Ինչու լիցենզավորման կարգը պետք է լինի այսպես, պետք է ի վերջո քաղաքական որոշում ընդունել, իսկ ես այս օրինագիծը կարդալուց հետո համոզված եմ, որ կան բաներ, որ քաղաքականապես քաղաքական մոտեցումը, կոնցեպցիան պետք է փոխվի։ Այստեղ փաստորեն վերջին 7 տարվա փոփոխություններն ու լրացումները մեկտեղվել են։ Այսինքն 2010 թվականից ի վեր, երբ օրենքը վերափոխվեց ֆայնանսման հետ կապված, հեռարձակման ֆայնանսման հետ կապված, բազմաթիվ լրացումներ եւ փոփոխություններ են արվել եւ այդ բոլորը մեխանիկորեն մեկտեղվել են միտեղ, ընդ որում այնտեղ կտրականապես անընդունելի բաներ կան։ Եվ բացի դա, օրենքը համապատասխանեցվել է նոր սահմանադրությանը, ինչը որ պետք է արվի իհարկե, եւ մենք էլ մեր առաջարկություններում դա հաշվի ենք առնում։ Եվ պլյուս դրան ընդամենը ընդլայնվել են հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի պատժիչ գործողությունները։ Ինչն է մեզ համար անընդունելի։ Մեկ, առաջինը եւ ամենագլխավորը, մենք համարում ենք, որ մասնավոր մուլտիպլեքսների լիցենզավորման կարգը եւ առհասարակ մասնավոր մուլտիպլեքսի ստեղծման պահանջները ուղղակի անընդունելի են,
որովհետև այս նոր ոլորտում բիզնեսին դուր կտրվում է խոշոր բիզնեսին եւ բացառվում է փոքր եւ միջին բիզնես հիմնելը։ Այսինքն, պահանջը այսպեսին է, որ մասնավոր մուլտիպլեքսը պետք է ընդգրկի Հայաստանի ամբողջ տարածքը, ամբողջությամբ դա պետք է սեփական լինի, իսկ դուք պատկերացրու եք ինչ ենթակառուցվածքների, ինչ թանկարժեք բար է դա։ Եվ մոտավորապես քանի միլիոն դոլարի մասին է խոսքը։ Դա տասնյակ, այսինքն 15 միլիոն դոլար պետք է ներդրվի մասնավոր մուլտիպլեքս ունենալու։ Մասնավոր բացի այդ շատ մեծ դուրքեր են նախատեսվում, եւ որը որ ամեն մակ չի կարող վճարել, եւ այստեղ կրկնում եմ, միայն խոշոր բիզնեսը կարող է աշխատել, փոքր եւ միջին բիզնեսի մասնակցությունը ուղակի բացառված է։ Հերոստատեսյան եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը արդեն 2 տարի է մրցույթ է անցկացնում որպիսի լիցենզավորի մասնավոր մուլտիպլեքս եւ որևէ դիմող չի լինում։ Սա ամենավառ ապացույցն է, որ ոչ բիզնեսի առումով է առաջարկվող պայմանը հրապուրիչ, ոչ էլ ոլորտի զարգացման համար։ Մենք ասում ենք, գիտեք, կա այլ փորձ, պետք է հնարավորություն տրվի եւ փոքր մուլտիպլեքս ստեղծել, ասենք թե մեկ մարզի սահմաններում կամ նույնիսկ մեկ համայնքի սահմաններում կամ մի քանի մարզերի սահմաններում պետք է կարող լինել, եւ իհարկե եթե շատ ուզում եք, թողեք նաեւ ամբողջ երկրի տարածքով որպես մեզանում թվայնացման հետևանքով 10-ից ավել մարզերում գործող մասնավոր ուրեմն տեղական փոքր հերոստանգերությունը հերոստանգերությունները արդեն հայտնվել են փակման եզրին, որովհետև անալոգային հեռարձակումը անջատվել է, իսկ իրանց օրենքով թույլ են տվել ընդամենը շարունակել հենց անալոգային ռեժիմով հեռարձակել, եւ նրանք առհասարակ դուրս են մնացել այդ գործընթացից թվայնացման, եւ սպասում են, թե մասնավոր մուլտիպլեքսը երբ կհիմնվի։ Իսկ մասնավոր մուլտիպլեքս չի հիմնվում, նրանք են օրեցօր իրենց լսարանը եւ գովազդատուներին կորցնում են եւ հայտնվում ծայրահեղ ծանր վիճակում։